Շատ դժվար է լինել ոչ մի բանի մեջ, աբստրակցիան սահման չունի, չունի հիման կետ, դա քո մեջի եղած էմոցիոնալ ստրեսը, բուրը ստրեսը, ինչա, չգիտես, նախ այդ աբստրակցիան երևի ավելի դայլներին կսազի, դինամիկա պտի լինի, էմոցիոնալ կսված պտի լինի, այդ մի ժամանակ կար, հիմա արդեն մեծացել եմ, ես ավելի ստաբիլ կայուն նայելով փորձում եմ տարբեր տարածքներ գտնեմ, եթե ճիշտ լինի դա տարածքային ժիվոպիս է, ես ուզում եմ անդադ մտնել ավելի խորը, քան թե գոյություն ունի։ Ես սպիտակ կտավը շատ եմ արժեքավորում, բայց միշտ վախեցել եմ սպիտակ կտավից, ինձ թվում է սպիտակ կտավը կարելի է վերցնել, ստորագրել ու պրծնել, իր վրա աշխատելը հանցագործություն է, սպիտակ կտավը մի քիչ վտանգավոր է, վախենալու է, դե համար մեկ-մեկ ես կոլեր բացում եմ, ներկում եմ, որ վախը պակասի, միջև նկարը վերջանում է, չեմ էլ կարա հաշվեմ, չկան շերտա, շերտա, անընդհատ շերտա, էլի, անընդհատ շերտա։ Նկարը, եթե ես կարողանամ բացատրեմ ոնց է սկսվում և ոնց է վերջանում, ես Պիկասոյից էլ ավելի մեծ նկարիչ կնեմ, դա աննարինը, Պիկասոյն արդրեցին ինչ բանաժիվը, պիս ասեց, եթե իմանայեր էլ չէի ասի, դա մեծ չէ ինչ-որ ճշմարտություն կա, սկսելը և վերջացնելը դա ինքնուրյուն է լինում, ինքնուրին։ Ես չեմ ուզում նորություններ ասեմ, բայց ամեն մարդ ինդիվիդուալ է, սկսված կսելուց և վերջացած գաղափարից, բայց կարամ ասեմ, որ նկարել է այդքան էլ հաճելի բան չի։ Ես մաքուր աբստրակցիայով չեմ զբաղում, մաքուր աբստրակցիան դա ավելի էմոցիոնալ է, իմ մոտ աբստրակցիա ավելի աբստրագիրոնի է գաղափարը, ես դեպի նշան ռուսերեն զնակա, զնակովը ավելի ազդեցիկ է, ես ավելի նշանի կողմնակից եմ, էլի, ակշտո ես աբստրակցիան հետենց հեշտ բան չի, միջև իմա էլ չեմ ասկանում, ես ինչ եմ անում, ես անկեղծ եմ մետարումով, իսկապես չեմ ասկանում, ես գիտեմ, որ ինտույթիվ ես շարժվում եմ, ուզում եմ, մեջ ես ավելի շատ շարժ կա, քան թե ինչ-որ ուրիշ բան։ Բարի բախտաբար տնվել եմ Թիվլիզում, դեր բախտաբար ընդեղ ապրել եմ երգար, ծնողներս սովետական ընտանիք էր, տատիկ պապիկ ունեի, ոնց որ ժամանակ սովետի ժողովրդը նույն մի
մի շերտ էր, տարբեր շերտ չկար։ Կային բալշևիկները եւ կային ոչ պարտիականներ։ Ես հիմա եմ շատ, չես կարա հասկանաս, շերտավորում այդքան շատ։ Այդտենց Թիֆլիսը միջև մայել եմ շատ սիրում Թիֆլիսը, շատ սիրուն լավ քաղաք է։ Այո, Թիֆլիսում ծնվեցի, ինձ ոչ ոք չէր ստիպում այնտեղից դուրս գալ, բայց ես ինքնուրույն անաց հասկանալու, ես միշտ էլ ասել եմ, հիմա էլ կասեմ, ինչ որ ես չհասկացա, ինչի ես թողեցի եկա։ Հանելուկ էր, հետի 17 տարեկան տղեն միշտ երազում էր գնալ Ռուսաստան։ Ես 17 տարեկանում թքեցի ամեն ինչի վրա, եկա Երևան։ Սա ինչ որ հեքիաթային բան էր հետս կատարվել, չգիտեմ ինչի։ Պատճառ չկա, դա փախուստ էր, երևի փախուստ էր, տենց ասած խավի, ես ուրիշ բան էի պնդրում, դա ես ինչ պնդրել եմ գտա։ Մալանը ինձ երևի, ես չգիտեմ, շատ բանա տվել, Վարդան Աջեմյանը, համ ընկեր են, համ ընկեր չեն, համ դասատու են, համ եկա ավտարիցետ են, այս ենց որ նայեց կզարման ասեց, ինչ էր կատարվում են ժամանակ Երևանում, ինչ մարդիկ կային, ինչ մակարտակի մարդիկ կային, ես կարոտով եմ այդ ամեն ինչը պատմում, նոստալգիա ունեմ այս ժամանակաշրջանին, շատ ունեմ, իմ կյանքը բուրը տարբերակների մեջ էր, թատրոնում եմ աշխատել, համ կինոյում եմ աշխատել, բախտը բերեց, հետո ասում ես ինչ բան է երջանկությունը, երևի դա երջանկություն էր։ Ինձ հարցնում են դասատու հասկացողություն գոյություն ունի, ասում եմ չէ, այդ մի միկո, այդ գաղափարի իմաստով էսենց է, ես ունեմ գաղափարով, իմ դաստալը հիմա երիտասարդին իմաստ չունի, այդ իմ այսօրվա գաղափարով եմ ես խոսում, բայց այն ժամանակ երբ որ ես եկա, լրիվ ուրիշ հանգամանք կար, ես պետք է ընդունվեի Երևանի նկարչական ինստիտուտ, այնտեղ պահանջ կար, գրագիտության պահանջ կար, եթե ես դասատու չունենայի, ապա ես չէի ընդունվի այդ ինստիտուտ։ Եվ հիմա եթե ես վերադառնամ այն երիտասարդ ժամանակ, ես կասեմ, որ այո, իմ դասատուն ամենաառաջի դասատուն Պապյան Անատոլին էր, այդ ամենա վառ հիշողությունն է, շատ գրագետ, կիրթ, էմոցիոնալ նկարիչ էր, իր ժիվոպիսը բուրը էմոցիայով լցված, ափսոս որ մինչև օրս լավ, տենց մեր ժողովուրդը չի ըմբռնում մեր անցյալ առարկները, ինքը իր տեղը ունի 50-ականների մեջ, սաղ այդ շերտը, Տոլիկ Պապյանը, Բեկարյանը, Կոլոզյանը, Համուավիտիսյանը, սաղ այդ Հովհաննես Զարդարյանը, Չուբարյանը, այս մեծ պլաստա, կուլտուրայի պլաստա, ահրելի պլաստա, ուղղակի ինձ բարեբախտաբար դասեն տվել մի քանի դասատուններ, բայց առաջի ու լուրջ դասատուն Տոլիկ Պապյանն էր,
Եվ այդ առումով ես ընդունում եմ, այո, երբ որ կա ծրագիր, պատրաստվում ես ինչ-որ մի բանի, պետք է դասախոս լինի, որ գրագետ դասախոս լինի։ Բայց երբ որ խոսում ենք այսօրվա դրությամբ, իմ գաղափարի, չէ՞ որ ես ոչ ինստիտուտ եմ, ես ազատ իմ համար ապրող մարդ եմ, ես ինձ թվում է երիտասարդներին ոչ մի բան պետք չի սովորացնել, այդ իմ պոզիցիան է, քանի որ ես չգիտեմ ինչ եմ կործրել այն ժամանակ, երբ որ սկսեցի սովորել, իմ եսը ջարդվեց, ես անում էի լրիվ ուրիշ բան, ես սովորում եմ այն, ինչ ինձ երևի պետք չէր, ուղղակի դա պետք էր, որ ընդունվես ինստիտուտ եւ այլ եւ այլ եւ այլ։ Իսկ ես գտնում եմ, որ ամեն մարդ ծնված օրվանից ունի իրավունք, ունի իր եսը առաջ քաշի, ասի ես ես եմ։ Ծնվելու ժամանակ մարդ իր ինֆորմացիան հետ է բերում, իր հետ։ Ծնվեց իր հետ ասելիք ունի։ Ուղղակի մենք մետերը չենք հասկանում, որ այդ երեխեն ունի իր ասելիքը, իր սեփական ասելիքը։ Ինձ տենց է թվում, ես չեմ ուզում սենց շատ կատեգորիկ լինել, բայց ինձ տենց թվում է, որ ամեն մի երեխեն, երբ որ գալիս է, նա ունի, նախ նպատակ ունի համել ինֆորմացիայի մեծ գաղափար ունի, այսինքն մեծ տոպրակի պես բանա մեջը, ուղղակի մենք իրան փչացնում ենք, սովորացնում ենք, անդրադ մեզ թվում է, որ պետք է երեխան ոչ մի բան չգիտի, ու ինքը կորցնում է իր եսի գիծը, շատ հետաքրքիր է, ինձ թվում է Վիլյամ Սարոյանը այդ գիծը ուներ ծնված օրվանից, իր մեջ չեն ջարդել այդ բանը, Շարլ Ազնավուրի մեջ այդ գիծը կա, իր ծնե Մարտիրոս Սարյանը, իր ծնե Մարտիրոս Սարյանը։ Յոթանասուն թվին ես Նազարեստան նկարեցի, վերջում այդ սախ նկարի մեջ ես կամ փոքր սպիտակ դու էի նկարել, պարզա որ լավատես պտի լինես, ինչ կան էլ վատ բան ասես, էլի պտի լավատես լինես վերջում, այդ հանունի ինձ, հանուն իմ ապրելու, վաղվա, եթե վատատես եղար, չարացար, դու քեզ փչացնում ես, նախանդությունը լավ բան չի, չարությունը լավ բան չի, ես չգիտեմ ում վրա պտի չարանամ, ամենաշատը իմ վրա, այն էլ ընդունելի է, քանի որ ես երբ չարանում եմ, ես ինքս ինձ դզում եմ։ Գոյություն ունի բարի աչք, աչքը պնի ամեն ինչի նայի բարի, կարևորը ողջունելն է, ես մեկ-մեկ ինձ դուրու չի գալիս, ես ասում եմ բրավո, լավա, դա սուտ չի, սա ուղղակի ես գիտեմ ծանր վիճակը, նկարիչի ծանր վիճակը, ես գիտեմ ինչքան ծանր է, և ապրուստը, և ապրելակ ձևը, երևի պտի ոգևորես, ուրիշ ես ոչ մի բանով չեմ կարող օգնեմ, ես գտնում եմ, որ պետք է բարի աչք լինի նոր սերունդի հանդեպ, լինում է, անպայման կլինի, դեֆեկտներն էլ կլինեն, քանի որ ամեն կարալով ասում է կար դեֆեկտ, իմեջ ոչ էֆեկտ, կար դեֆեկտ, ին աբարոտ, մեկ էլ տեսար ես դեֆեկտը դարավ զնակ, մա ինքը ըմբռնեց այդ դեֆեկտը ու այդ դեֆեկտից սարքեց իր եսի գաղափարախությունը, շատ հնարավոր է,
ամեն մի մարդ ուզում է ինչ-որ մի բան ասի, բայց միշտ չէ, որ ստացվում է։ Հյուղաներկով ես վարդա, որ հիմա չէի էլ սպասի չորանա, թե չորանա, եկ կսեի, իսկ ես ակրիլիկը ունի իրա մեխանիկան ունի, հետո նա կոլերային նկարչություն եմ անում, են ժամանակ ավելի է տենց, նու, եթե ավելի, կոլերային չէ, բայտ նա ուրվնի իմպրիսիոնիստիչսկիխ տակիխ հետիխ նաչալ, որ խաղիքներ լիներ, տարատություն լինի, շարժման մեջ հետ մազոգների, ստեղ ես մազոգները արդեն ոնցորդը հետ կաշվեցին և առաջ եկավ ընդհանուր կոլերի ձայնը։ Հիմա այդ կոլերի ձայնի հիման վրա ես արդեն փորձում եմ անել այդ շարժել այդ պյատնոյի ասկացողությունը, գույն եմ դնում, գույն եմ նստացնում, ուժեղացնում եմ, թեթևացնում եմ, այդ ենց, եթե կարողացա բացատրել, ես միշտ զզվել եմ բացատրություններից, Միրոն օրինակ մեծ մակերեսները ծպնում էր և այդ լրիվ ուրիշ մոտեցումը, լրիվ ուրիշ տեսիլքա, ինքը տեսնում էր ինչ էր անում, մեխանիզմը մշակված էր մինչև վերջ։ Դեց որ ես ինչ ասեմ, գիտեմ որ մի բան կա, որը կոչվում է, որը կոչվում է արվեստ, արվեստը կարող այմա ես արվես չեմ անում, չգիտեմ, եթե ես լավ իմանամ, ես ինչ եմ անում, ես կարսեմ, բայդ կանի որ չգիտեմ, նու մոտավորապես գիտեմ արդյունքը, շատ մոտավորապես, եպո ես երգար կսողներից եմ, էլ ես մի անգամի չի ստացում, ես իմպրիսիոն ես, կա էլ է տենց նկարիշներ կան, որ բաղթավոր են իրանք մի անգամից իրանց մոտ ստացումը, դե ես էլ ուրիշ մի քիչ ուրիշ ձևի եմ, թերացած գաղափարով ուզում եմ ինչ-որ մի բան ստեղծել, ոչ մի նոր բան չկա իմիջիայլոց, դա, կարող այ, ոնց որ ես եմ անում էլի արել եմ, չգիտեմ, դա մենակ մի բան կա, որ ես գիտեմ, հետ միշտ պտի անես է տենց, որ հետո կարողանած տրատակիր դուզ գասելի։ Իմ նկարները, նկար չեմ նկարում է ախր, վիճակն եմ նկարում իմ, իմ վիճակը ես ոնց բացատրեմ, ոչ ինչ անուն դնեմ։ Ես կարամ գրեմ ամցիկ մեկը հոգոստոս, հետո կարամ գրեմ երկու, երեկ, չոր, և հետենց շարունակ, ես ոնց կարամ բացատրեմ են անուն դնեմ մի էսօրվա համար, էսօր լրիվ ուրիշ օրա, այդ իմ վիճակնա, ես բանը կարողա սխալա, նու մարդ կա որ սիրում անուն դնել, մի ժամանակ ես էլ է անուն, բայտ մի ժամանակ կարը տենց հետք, ժարանգություն, եբ այլեց են ժարանգ, սնչվում ավելի ինչ-որ, ավելի ապստրակտ գաղափարի մոտեցող բաներ էին, բայտ հիմա ես վիճակին, օրինակ ես վիճակը, կարամ ասեմ, արևոտ օր, լավ, ասենք թե ասեցի արևոտ օր, ինչ փոխվեց ես գործի մեջ, ոչ մի բան, ուղղակի կարողա մարդը ծախելու համար երևի պետք ավարացի, այ ես ուզում եմ ես արևոտ օրը, հետո ես բան չեմ շուկայական գաղափարի մեջ կամ,
հենա երիտասար ժամանակվանից կարծում է, որ ցուցանդեսին պետք է պատրաստ լինես։ Ու քանի որ ես միշտ իմ մեջ գտնում եմ որ ինչ-որ մի բան այն չի, ապա ես ինչի ցուցանդես բացեմ։ Ես պետք է ստույգ իմանամ որ էսա։ Հետո իմ կարծիքը այսպես է, չգիտեմ, ես ցուցանդեսների այդքան կողմ չեմ։ Մեկ-մեկ ցուցանդեսները բերում են շատ վատ բաների։ Հիմա ինչ անենք, եթե չտեսնեն, սպոք չտեսնեն։ Մի նկարիչ, ես ոչ չեմ ժխտում ընդհանրապես ցուցանդեսները, ես իմ մասին եպր խոսկա գնում, ասում եմ, ես պատրաստ չեմ ցուցանդեսի։ Ովանք ասում են, ոնց է, ոնց է պատրաստ, չէ, ես գիտեմ ինձ, և ես գիտեմ, որ լա պատրաստ չեմ։ Հիմա ցուցադրեմ ինչը, ոչ զարմացնելու եմ, ուղղակի ուզում եմ ասեմ անիմաստ, թե էներգիա ցուցանդես բացելը այդքան հեշտ չի, մենք փորձ ունենք էլի, երկու հատ ցուցանդես բացեցի, շատ ծանր բան է, ցուցանդեսից հետո ես համարյա մի 6-7 տարի չնկարեցի, այդ բանը էսի մինչև չես կարա իմի գաս էլի, հիմա էլ ես այդ ժամանակը չունեմ, ես այդ տարիքում եմ, որ նոր կսում եմ, այդ ցուցանդես բացեմ էլ ես չեմ կսի, կմեռնեմ, եթե չկսեմ։ Ռոբերտի իդեան ֆենոմենալ էր, երեք նկարիչ տարբեր մի ժամանակ ընթացքում ապրող, շատ հետաքրքիր է, 60-ականների տենց ասած տարբեր երեք նկարիչի կերպար, քանի կեցա այդ ցուցանդեսը կունենա իրա բացատրությունը, գաղափարապես ճիշտ էր, դա ցուցանդես չէր, դա երեք նկարիչի տարբեր պրինցիպների ցուցադրում էր։ Ես օրինակ մի քիչ ոնց որ թե մտավախություն ունեի, բայց թե Ռոբերտը բանա չէ, մեր հզոր մարդն է, հասկանում է, ազարա մի սա լավ կլնի, լավ եղավ, իսկապես լավ էր, ափսոսելով եմ հիշում, այս ժամանակով իմանայի որ Արայիկը կարող է մի, ես ապրեմ ես պահին, որ ինքը չլնի, կարող ուրիշ ձևի ցուցանդեսի ժամանակ վարվեինք, ավելի շատ կարող է ուրախանայինք, պակաս ուրախացանք, բայց շատ հանճարեղ գաղափար էր։ Ես ինքս մեկ ուշացրեցի ինձ, ես հատուկ եմ արել, որ ավելի ինքնափոփ լինեմ, ես ցուցանդեսի չեմ գնում, ինքս իմ մեջ եմ ավելի շատ, և երևի այդ վիճակը ինձ, այդ վիճակը իմ վիճակն է էլի, ինձ համար է, մենակությունը ինձ համար է, բայց ես այդքան մենակ մարդ չեմ, այդ թվում է, որ մենակ եմ, բայց այն երբ որ նկարում եմ մենակ եմ, ինձ թվում է սաղել նկարիչները երբ որ նկարում են մենակ են, տենց բան չկա, սաղին պետք է այդ մեկուսանալը, հարուստի պես ապրել ենք էլ, շրայելել ենք մեր ժամանակը, լրիվ, հիմա ես զգում եմ, որ դա սխալ էր։
իմ համար գույնի վարպետը դա Մարտիրոս Սարյանն է։ Մարտիրոս Սարյանը գույնը նկարչական է անում, չի ներկում։ Եթե նայեք, տեսնեք դեղին է, բայց դեղին չի, կարմիր է, կարմիր չի։ Սա ինքը երևում է իր դբրոցը, լուրջ դբրոցը անց է, տոնի դբրոցը, սերովի մոտ, դրա համար իր գունանկարչությունը ունի հատուկ, ոնց որ հոգևոր իր ներսի եկած գունեղությունը։ Շատ կարևոր բան է գույնը, բայց գույնը ունի մի ուրիշ բան։ Գույնը մտնում է որպես հերոս, մակերեսը որպես թատրոն, բեմ կամ մոտեցում։ Գույնը դառնա կերպար։ Իմ մոտ է տենց է։ Գույնը դա ոչ թե նկարչական տարածված երևույթ, այլ նա զնակովի պետնոյա։ Այստեղ կարող է մի քիչ նման է Միրոյին, իմ մոտ ուրիշ է մի քիչ, տարածականության մեջ գտնում եմ տեղը պետնոյի։ Եվ պետնոն դառնում է իմ ռեալիզմը։ Ես փնտրում եմ գունային կերպար։ Եթե սև է, սև պտի հնչի, սևը իր կերպարը։ Եթե կարմիր է, կարմիր պտի հնչի։ Եթե դեղին է, պտի դեղին լինի։ Ու կարող է չունենա իր տարածության մեջ ընկերները, առանց ընկերության լինի։ Կտվա է տենց, որ իբր թե ես պյատնոն օդի մեջ է կախված։ Բայց համոզիչ եմ, ես նայում եմ, ինձ համոզում են։ Ամեն մի գործը ընթացքի մեջ է, իմ ապրելու հետ միասին ինքը ձևավորվում է ու դառնում է մի լույսի բեմադրություն, ասենք թե։ Մարդը ընդհանրապես վանդակի մեջ է ապրում, իրան թվում է, որ ինքը ազատ է, և ազատություն գոյություն չունի։ Ինչքան ես ապրում եմ, այդքան ես զգում եմ, որ սա սուտ բան է, սուտ բառ է, ազատություն գոյություն չունի։ Ազատություն մոտավորապես կարող ես ազատվես քո ներսի մեջի եղած մեղքերից, արդեն մեծ բան է։ Ես պրոցեսի մեջ, երբ որ ապրում եմ, երբ որ նկարում եմ, ես ինձ թվում է, ես ազատվում եմ ու անկախ եմ։ Ես ուրախ եմ, որ չեմ, ոչ մեկին չեմ բացատրում։ Ինձ թվում է, ես չբացատրելով ազատ մարդ եմ։ Բայց տես, որ վերջը փչացավ իմ գաղափարը, որոշեցի փոքր բացատրություններ տամ։ Արդեն դա խոսում է դրա մասին, որ ես ազատ մարդ չեմ։ Իմ հետ լեգենդը ազատության մասին վերջացավ։ Միջոց անարխիան լավ բան է, անարխիան մեկ-մեկ նկարիչին պետք է, քանի որ ըմբոստանալ պետք է, եթե չի ըմբոստանաս մնում ես սերը։ Դա մեկ-մեկ պտի անարխիան լինի, պտի բողոք լինի, պտի ինչ-որ շարժում լինի, ունդեղ տարբեր մեխանիզմներ կան, բայց ես այդքան անարխիայի մեջ չեմ, ես ավելի մեղմ եմ, ես չի էլ երևում, որ ես անարխիստ մարդ եմ, այդպես միռնի, սպակոյնի մարդ եմ, չէ։ Հիմա ես հիշողությունների հետ կռվի մեջ եմ, ես չեմ ուզում հիշեմ ոչ մի բան, ուզում եմ քանդեմ այդ հիշողությունը, որ ազատվեմ։ Այդտեղ քաշում է քեզ ուրիշ տեղ։ Ես ուզում եմ գնամ ինտեղ, ինքը ինձ ուրիշ է, ասում է, արի, արի ստեղ։ Ես ուզում եմ պրտնեմ իրանից, որ հանգստանամ։ Հիմա գոնե մնացած ժամանակը
ավելի թանկ է, քան թե երիտասարդ ժամանակ։ Մենք ժամանակը չենք զգում, չէ՞։ Հիմա ես շատ եմ արժեքավորում ժամանակը։ Ես չգիտեմ ինչի համար, բայց ես մենակ մի բան գիտեմ, կապ չունի ես ինչ եմ անում, լավա, վատա, կարևոր որ ես ուզում եմ ամեն օր ինչ-որ մի բան մեջս արթնանում է, ու ես ես այդ պահերը շատ եմ արժեքավորում։ Ես հիմա ոչ մի բանի հավես չունեմ բացատրելու, ես հիմա ազատ եմ, ինձ որ հարցնում են, ասում եմ, այ մարդ լավ է, ոչ մի բան, այ մարդ, ուշադրություն մի դարձ, մակեր է սա էլի, ինձ հետ չի, վիրավորական չի, որ մարդիկ չեն ըմբռնում, չեն հասկանում, այդ ջայլ ժամանակ էր, մի քիչ կաշկանդված էիր, ոնց է, դու անում ես, քեզ չեն ըմբռնում, բա ես, ոչ մի տեղ վրազել պետ չի, ես վրազելու բան չունեմ, հետո զարմացնելու բան էլ չունեմ, ապրում եմ իմ կյանքով, իմ ռիթմով, այդ իմ կյանքն է, այդ իմ ռիթմն է, այդ իմ տարածքա նկարչական գաղափարն է, ես ինքս իմ մեջ եմ ապրում, ես ոչ մեկի հանդեպ պարտական չեմ, ես պենսիոներ մարդ եմ, ոչ վախ ունեմ, ոչ էլ միլիոն ունեմ, որ վախում եմ կորցնեմ, ոչ մա չունեմ, ես ունեմ մի բան, որ ամենա թանկ բան է, մնացած կյանքի ժամանակը։ Ստորագրությունը շատ կարևոր բան է, ստորագրությունը առանց ստորագրության ոչ ոք ոչ մի նկար չի առնում, որ ստորագրում ես, դու հաստատում ես, որ այդ քոննա և դրանից ավել այս պահին դու չես կարանես, այս ստորագրությունը ոնց որ վերշակետ լինի, ու դրա տակ, երբ որ ստորագրում ես, արդեն վերադառնալ, փոխել հնարավոր բան չի։ Ապրում եմ, տեսնում եմ նոր սերունդ, իմ ընկերները 77 տարեկան չապրեցին, Լևոն Ներսեսյանը 70 տարեկանում մահացավ, Ֆրուզիկը Ջայել մահացավ, Արայք Շիրազը չկա, շատերը չկա, հիմա չգիտեմ, դա երջանկությունը որ ես կամ, թե դժբախտությունը, այդ էլ չեմ կարա ասեմ, քանի որ ասում եմ, չէ, իմ սաղ շրջապատը, համարյա սաղ շրջապատը գոյություն չունի այսօր, ում հետ ես ընկերություն եմ արել, Մարատ Վարդպետյան, Մալյան, Հենրիկ Մալյան, չկա, այդ հիմա երջանկություն է, ես չգիտեմ, մեկ-մեկ ինձ թվում է ես անիծյալ եմ, օրեցքան ապրում եմ, բայց էլի ցանկություն կա ապրելու, հավատացեք, ուզում եմ, ինչ-որ մի բան էլի ուզում եմ կսեմ էլի, դա հիվանդությունը կսելը։